3 միլիոն դոլարը Ռոբերտ Քոչարյանինն էր, 3 միլիոնը Սերժ Սարգսյանինը, իսկ 1 միլիոնը Արմեն Գևորգյանինը, Սիլվա Համբարձումյանը մանրամասնում է. 2018 թվականից հետո ինձ չեն կանչել հարցաքննության, տեղյակ չեմ, թե ինչու են հիմա Սերժ Սարգսյանին մեղադրանք առաջադրում, Civic.am-ի հետ զրույցում ասաց գործարար Սիլվա Համբարձումյանը. Նշենք, որ Սիլվա Համբարձումյանի ցուցմունքի հիմքով 2018 թվականին հարուցված քրեական գործով ներկայումս անբաստանյալի կարգավիճակում են ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ու ՀՀ ԱԽ նախկին քարտուղար Արմեն Գևորգյանը։ Իսկ ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին այս գործով մեղադրանք չէր առաջադրվել, սակայն այսօր պարզվեց, որ նա ևս որպես մեղադրյալ ներգրավվել և հրավիրվել է հարցաքննության։ Հիշեցնենք, որ այսօր հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի մամուլի քարտուղար Մարինա Օհանջանյանը Civic.am-ի հետ զրույցում հաստատել էր տեղեկությունը, որ Սերժ Սարգսյանը մեղադրյալի կարգավիճակով հրավիրվել է կոմիտե հարցաքննության, իսկ ավելի վաղ Սերժ Սարգսյանի փաստաբան Ամրամ Մակինյանը անդրադառնալով Սերժ Սարգսյանի հարցաքննության հրավերի ծանուցմանը Facebook-ի իրաջում գրառել էր, և զավեշտն այն է, որ 2.5 տարի Սիլվայի ցուցմունքը վերցնել դնելով այսօր որոշել են, որ նա նաև Սերժ Սարգսյանին է կաշառք տվել, և դա այն դեպքում, երբ նույն գործով դեռևս 2 տարի առաջ Սերժ Սարգսյանը հարցաքննվել է որպես ՎԿ և մինչ օրս որևէ նոր հանգամանք իրավական առումով չի փոխվել և չի ավելացվել։ Սիլվա Համբարձումյանը մեզ հետ զրույցում հիշատակեց, որ իր ցուցմունքում նշել է, որ 2008 թվականին 7 միլիոն դոլար կաշառք է տվել Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին և Արմեն Գևորգյանին, որպեսի վերջիններս չխոչընդոտեն արաբների հետ իր գործարքին, վաճառքի գործարքը Էմիրատների հետ էր, 7 միլիոն դոլար կաշառք տվել եմ Սամվել Մարիապետյանին, նա որպես միջնորդ էր հանդես գալիս, 3 միլիոն դոլարը Ռոբերտ Քոչարյանինն էր, 3 միլիոնը Սերժ Սարգսյանինը, իսկ 1 միլիոնը Արմեն Գևորգյանինը։ Այդ գործարքը եղել է 2008 թվականին, բայց քանի որ ես 2 միլիոնը փոխանցում եմ արել, 5 միլիոն դոլարը կանխիկ եմ տվել, դրա համար 2018 թվականին բացահայտվել է։ Ըստ քրեական գործի TSSC Armenia ՍՊ ընկերությանը միակ մասնակից եւ տնորեն Սիլվա Համբարձումյանի օկտին գործողություններ կատարելու նպաստելու այն է, որ այդ ընկերությանը տրամադրված ընդերքն օգտակար հանածոների շահագործման նպատակով ուսումնասիրության հատուկ լիցենզիաներով ընկերության 100% բաժնամասը ՀՀ-ում ոչ ռեզիդենտ ընկերությանը վաճառելու գործարքին չխոչընդոտելու համար 2008 թվականի փետրվարին եւ մայիսին Սամվել Մարիապետյանի օժանդակությամբ Ռոբերտ Քոչարյանը նրանից ստացել է 927 միլիոն ՀՀ դրամին համարժեք 3 միլիոն ԱՄՆ դոլար կաշառք, իսկ Արմեն Գևորգյանը 2008 թվականի ապրիլին Սամվել Մարիապետյանի օժանդակությամբ նրանից ստացել է 309 միլիոն ՀՀ դրամին համարժեք 1 միլիոն ԱՄՆ դոլար կաշառք։ Արմեն Գևորգյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մասով դատաքննությունն ընթանում է Երևանի ընդհանուր իրավասության դատարանում։ Առաջիկա մի քանի տասնամյակում խաղաղություն տարածաշրջանում հնարավոր չէ։ ԱԺ 7-րդ գումարման պատգամավոր Տարոն Սիմոնյանը գրել է. «Առասպելներից և պատրանքներից հեռանալու համար անհրաժեշտ որոշ կանոններ. Ոչ մի պետություն անվերապահորեն չի աջակցելու Հայաստանին, միակ ընկալեք դա ոչ մեկից, որ ստիպված չլինեք հերթական անգամ հիասթափվել, համոզվելու համար ցանոթացեք մի քանի հազար տարվա պատմությանն ու մեր այն ռեսուրսներին, որ գեներացրել ենք որպես այլ պետությունների շահագրգռելու միջոց. Ոչ մի պետության զինվոր չի պատերազմելու մեր զինվորի փոխարեն, իրեն զինվորի կյանքն ավելի թանկ է, քան այնինչ մենք առաջարկում ենք, ինչքան էլ որ մենք հաշվենք այլ ազգերի շահերը, նրանք մեզանից ավելի լավ գիտեն այդ ամենը. Ոչ մի խաղաղություն տարածաշրջանում հնարավոր չէ առաջ կա մի քանի տասնամյակում, եթե Հայաստանը շատ արագ չվերականգնի իր ռազմական ներուժն ու բարոյա հոգեբանական վիճակը, միակ ուժը, որ վերջին տասնամյակներում հավասարակշռել էր տարածաշրջանը, շատերի համար փաստորեն հայկական բանակն էր. Ոչ ոք և ոչինչ չի կարող լուծել մեզանում կուտակված և օր-օրի բարդացող խնդիրները, բացի մեր հավաքական և կոնսոլիդացվող ներուժը ռազմական, դիվանագիտական, կառավարչական, ֆինանսատնտեսական, կրթագիտական, հոգևոր, մշակութային և այլ ոլորտներում. Այլտեղ լուծումներ մի փնտրեք, հատկապես փրկիչների և բաժանարարների մոտ. Մի խոսքով, հասունանալ է պետք, մի քանի հազար տարեկան անչափահաս հանրույթներին երկար չեն հանդուրժում, ինչքան էլ որ դու լավը լինես, հատկապես հիմա, երբ աշխարհն ավելի արագ է փոխվում, քան դու կհասցնես խղճալին քդ քեզ քլնիկո համարվան, sense բաղացնելով option հասան նրան, որ հիմնավոր ներկայացրածս փաստերը ինձ ստիպելով չթողեցին option քննությունը կարճեցին, եւ ես գալով Մուբարեշեն քրեակատալոգական հիմնարկի հետ իմ վրա ճնշումներ սկսան գործադրել ու պահանջում էին, այդ պետը պահանջում էր, որ ես դիմում գրեմ, որ ասեմ իբր այդ ամեն ինչին ստիպել են օպերատիվ բաժնի աշխատողները Վանեսյան, Վարոսյան ու Էմին, որոնք որ ինչ չէին դրթել ու իրանք լավ ազնիվ մարդիկ էին և իրոք սրտանց ուզում էին ինձ օգնել, չնայած պետը տենց իննադույին դեմ տենց բաներ արեց, դաժան վերաբերմունքներ, անգամ Վարանցովի հետ, Վարանցովի սմենին, Վարանցովի իր հսկիչներին, աշխատողներին հրամայեց իմ հանդեպ իննադունձի դուռը չէին բացում, որ ես դուրս գայի,
պարագուլկա գնայի միտումնա, որ ինձի ոպշը հասցրել էին մատ վատ վիճակի, հոգեբանական ինձի կոտրել էին, որից դրդված իմ խցում եղած դանակով, գործիքներով դուրն էի փորձում կտրել ու այդ միջոցով դուրս գալ, վատացել էի, ճնշումս հելել էր, ոչ պարագուլկային թողում, ոչ էլ բժիշկ էին կանչում, ուտենց մի քանի դեպքեր են եղել, որ ուլ եմ տվել ասեղներ վարանցովի սմենին, ինձ փրթել եմ, ատենց թողել են կամերում, մնացել եմ, ոչ մի օգնություն ցույց չեն տվել, ու ինձ ստիպեցին, հետո այդ իրավիճակը ստեղծեցին, անգամ բան կանչեցին, այս ՀՀԱՆԿԿԾ-ի այդ ուժերին կանչեցին, եկան մասկեքով ինձ կամերից բեկալան, ես իմի ինչ տենց գլխիս ոչ միտումնավոր բաներ սարք, բաներ էին ուզում սարքեին ու իջացրեցին կարսեր մեկուսացրեցին, ընդուցել եկան ասին պետք ասում եմ դիմում գրի հենց հիմա դիպ ծրարի մեջ, բայց ծրարը մի կպցրա ուղարկի ու տենց դիմումներ գրի դատախազին, բանին Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկների ծառայության պետին, որ իբր ինձ ստիպել է օպերատիվ բաժնի աշխատող Վարուսյանը ու Էմին, որ ես ստից այդպես բաներ պատմեմ իրանց, բայց իրականում եղել էր ու այդ մարդիկ ինձ չէին ստիպել, իրանք ուզում էին օգնել, բայց պետը խուսափելով ու վախեն բանանելով, իրանց պրծացնելով այդ ամեն ինչից, այդպես դիմումներ էին ուզում բեկալ, համ ասեցի Մանով գրի, համ գրի Ղազարյանի անունով ու դեպենքի միջամտությամբ գալի վեկալուն տանում էին, եկան վեկալան տարան պետը կարդաց, բերի այդ դեպենքին նմել ասես դե կպցրա տանենք ուղարկենք, ու դրանից հետո ես եկա դատապարտյալների հիվանդանոց ու անցնում եմ մի քանի երկար ժամանակ, երեք ամիս գալիս են Երևան ու քնիչներից, ինձ ասում են մեղադրանք են, մեղադրանք են առաջադրել, եկել ենք բացատրում ինչ մեղադրանք, ասում են որ իբր ես նու բարաշեն քրեակատարողական հիմնարկում այդ Վարանցով Ղազարյանի սմենին իր աշխատակիցների դեմ բամբրնություն եմ ուզեցել գործադրեմ դանակով, մատ ու շար, լրիվ շար են արել, այդ ամենի չէ նախ բանը, իրանք ընձի ալ բանը, ովշեմ կազմակերպած շար էին արել, միջև այդ ընձի տենց իջացրել էին կարսեր, դիմումներ էին ուզում գրել, ու դրանից հետո գալի տենց բան են, ասում ես քնիչներին, ասում ես բան չի եղեք, գնացեք հետո գգաք, էլի հիմա լավ է չեմ ասում, քնիչները գնում են, չեն գալի ու մի քանի վաղթ անցնում են, բերում են մեղադրական եզրակացության են ծանոթացնում, որ մեղադրական եզրակացությունով ծանոթացել են, անգամ քնիչները միտումնավոր շուշուտ տեսեք չեկան ու բացատրություն չվեկալան, չթողեցին, որ ես գրեմ, պաշտպանեմ, ինձ իրականությունը պատմեմ, իրականությունը բացահայտեմ, ասեմ խի, որ նրանք պատասխանատվություն չկրեն, ես ինչ, տեսնում եք ինչա կատարում։